օրը ցերեկով, այդպես պես պարդոն, ցցուն ձևով կատարված գործողությունը, այդպես առյուծի սիրտ ու գետի սիրտ կերած չէին այդ անողները։ Ուրեմն նրանք ունեին ինչ-որ տեղից ընդգծված հովանավորություն։ Գուցե Նման քայլ։ Ներեք, եթե դեռ ասեմ, հենց իրենք էին անում, սենց տարբերակ որպես, մտածելով, որ միևնույնն է կկասկածեն։ Այդ արդեն շատ բարդ մտածեցիք։ Կանխավ որևէ մի գործողություն եղած, մենք արդեն ասա գուշակի եւ սսս բաներով միանգամից սկսում ենք ենթադրություններ կատարել։ Թույլ տվեք օրգաններն աշխատեն, նոր քաղաքական գնահատական տվեք։ Լավ կողմերն էլ տեսնենք։ Հայաստանի Հանրապետությունում այս դժվար իրավիճակում ոստիկանությունը այդուհանդերձ կատարում է այն աշխատանքը, որը, ասենք, անհրաժեշտ է հասարակական կարգը պաշտպանելու, ընդհանրապես ցնցումներ թույլ չտալու եւ այլ առումով։ Իհարկե կարող են պատահել նաեւ դեպքեր, ինչպիսին դեպք տեղի ունեցավ ակտիվիստի հետ։